քիչ քաղաքական նկատառումներից, քան թե երկրում տնտեսագիտական միտքը առաջտանելու, զարգացնելու եւ ի վերջո մեր երկրում մեկ միասնական զարգացման տնտեսական տեսլական ունենալու համապատասխան։ Ի վերջո, լինելով ընդդիմություն, մեր նպատակը Հայաստանի տնտեսության զարգացումն ապահովելն է, այն սկզբունքով, այն հենքի վրա, որ ինչպես պարոն Ծառուկյանը նշեց, բոլորը կարողանան իրենց տեղը, դիրքը եւ իրենց ունակություններին համապատասխան վարձատրության համակարգով ու ստացվող եկամուտով բավարարվել։ Սա է, որ ավելի արժևորում այսօրվա համաժողովը եւ այն աշխատանքը, որ կատարվել է, պարոն Մելքումյան ներկայացրեց, հիմնականում փորձը արվել բոլոր քաղաքական ուժերի ծրագրային դրույթներից ներառել ձևավորելու համար մեկ ամբողջություն։ Անշուշտ կա ուսակցությունների մեջ գաղափարախոսական բնականաբար տարբերություն, մենք փորձել ենք այս ծրագիրը կառուցել ոչ թե տարբերությունների հենքի, այլ միասնական մոտեցումների սկզբունքին համապատասխան։ Դրա համար ընտրվել են այն թիրախները եւ այն ծրագրային դրույթները, որոնք ավելի շատ լիբերալ սոցիալական ուղղությունից մինչեւ ազատական ուղղությունը փորձ արել համատեղել, միավորել մի ծրագրի մեջ։ Անշուշտ ծրագիրը դեռևս կատարելագործման անհրաժեշտություն ունի եւ այսօրվա քննարկումները պետք է որ հնարավորություն տան ավելի զարգացնել։ Այս ծրագրի փիլիսոփայությունը հետեւյալն է. այն կառուցված է կենտրոնում ունենալով մարդուն, Հայաստանի հանրությանը, պետությանը։ Հիմնված է մարդու հիմնարար իրավունքների եւ ազատությունների հարգելու եւ դրանք իրացնելու համար անհրաժեշտ պայմաններ ստեղծելու սկզբունքի վրա։ Պետության պարտավորությունը ազատ թողնել բոլոր տեղերը, որտեղ մարդը կարող է ստեղծել արարել եւ սահմանափակել բոլոր այն մեխանիզմներով եւ գործողություններով, որտեղ արկայ լինելու չարաշահումներ, այդ թվում նաեւ մենաշնորհները։ Այս ծրագրում սկզբունքային է դրված, որ Հայաստանում արհեստական մենաշնորհ չպետք է լինի։ Ընդ որում, այն կոնկրետ գործիքակազմը, որ առաջարկում է որպես հարկային քաղաքականության հստակ միջոց, որպես մենաշնորհային քաղաքականություն, ենթադրում է թե օրենս դրական, թե իրավակ իրար պրակտիկայում կոնկրետ քայլեր։ Այդ թվում նաև կառուցվածքային փոփոխությունների առաջարկներ, մասնավորապես տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը վերածել հակամենաշնորհային մարմնի, նրան օժտել հակամենաշնորհային կոնկրետ լծակներով։ Եվ մյուս կարևոր հանգամանքը, որ այս քաղաքականության թիրախային ցուցանիշները սահմանված են տնտեսական աճը, որի որակական դրսևորում որպես պետք է լինի տնտեսական զարգացումը, նոր աշխատատեղերի ստեղծումը, արժանապատիվ վարձատրությունը, աղքատության նվազեցումը, սկսելով չկավորության վերացումից, միջին խավի տեսակարար կշռի մեծացումը որպես Հայաստանի զարգացման հիմնական մարդկային ռեսուրսի գոյություն։ Ես չեմ անդրադառնա բոլոր կետերին, երկային ցուցանիշներ միայն կարող եմ մի քանիսը ասել։ Այսպես մեր ծրագրային մոտեցումների համապատասխան նախնական հաշվարկները ցույց են տալիս, որ առաջիկա 3-4 տարիների կտրվածքով Հայաստանում այս ծրագրերի ամբողջական գործադրման արդյունքում մենք կարող ենք ունենալ շուրջ 250,000 նոր աշխատատեղ։ Եթե ծրագրային մոտեցումները աշխատեն եւ վճռականություն, այսինքն նաեւ պատասխանատու անձինք ու մարդիկ ներգրավեն ամբողջությամբ այս ծրագրերի իրականացմանը, հաստատ միջին հաշվով յուրաքանչյուր տարի 70-ից մինչև 70,000 աշխատատեղ ստեղծումը համարվում է իրատեսական։ Ընդ որում դրա գերակշիռ մասը իրական սեկտորի աշխատատեղերն են, այսինքն արդյունաբերություն, արդյունաբերական գյուղատնտեսություն եւ այլն։ Հատկապես կարևորելով այն հանգամանքը, որ մեր գյուղատնտեսությունը այսօր սոցիալական գյուղատնտեսություն է ըստ էության, այսինքն դրա նպատակը ընդամենը գոյությունը պահպանելն է գյուղացու, այլ ոչ թե ավելյալ արդյունք ստեղծելը, որը թե գյուղատնտեսության մեջ ներգրաված անձանց եւ թե նաեւ տնտեսության մեջ նոր արժեք կարող է գեներացնել, ստեղծել։
Դրա համար հիմնարար խնդիրը դրված գյուղատնտեսության ոլորտում արմատական փոփոխությունը իրականացնել եւ որպես առաջին օրինակ, առաջին կարևոր քայլ պետք է լինի յուրաքանչյուր մարզում առնվազն 1 գյուղատնտեսական կոոպերատիվների ստեղծումը, թե արտադրական, թե իրացման բնագավառներում։